Մեզ է միացել արդեն տարածաշրջանային հարցերով գործակետ Արմեն Պետրոսյանը, բարև ձեզ, Արմենյան։ Բերեք միանգամից սկսենք մի առանցքային հարցից։ Ի վերջո Արցախի շրջապակումն է այսօր ձևավորում հայ-ադրբեջանական օրակարգը։ Նաև, որովհետև կարևոր բաղադրիչ է և ուղիղ ազդեցություն ունի երկկողմ հարաբերությունների բացակայության տարբեր ուղղությունների վրա։ Մենք գիտենք, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում մի շարք խնդիրներ կան, բացի Արցախյան հիմնախնդրից, որը կրկնում եմ առանցքն է, և առանց որի հետ որևէ կոնկրետ պատկերացման, դրակարգման, մյուս ուղղություններով առաջ գնալը հնարավոր չի լինի, այնուամենայնիվ կան հարցեր, որոնց շուրջ ընթանում են բանակցություններ, ընթանում էին բանակցություններ, որպես օրինակ սահմանազատման, սահմանագծման գործընթացը, որպես օրինակ տարածաշրջանում կապուղիների ապաշրջափակման գործընթացը, որպես օրինակ ընդհանրապես տարածաշրջանի խաղաղության հարցը։ Բայց նկատել եք, որ այդ ձեր նշած ձևաչափով, խոսքը փոխվարչապետերի ձևաչափի մասին է, ապա շրջափակման կոմունիկացիաները այլևս չեն հանդիպում։ Դե ընդհանրապես Իհարկե Օվերչուկը Հայաստանում է, Եռակում հանդիպումներ չկան։ Եռակում հանդիպումներ չկան։ Շատ լավ, պարզ է պատճառը որն է, որովհետև եթե եռակում հանդիպումների անհրաժեշտություն լինի, արդեն պետք է հստակ փաստաթղթային ձևակերպումներ դրանք ստանան, որովհետև պարզ է, որ այս ուղղությամբ արդեն կողմերը մաքսիմալ մոտեցել են իրենց դիրքորոշումները, հնարավորս մոտեցել են, և միակ հոչնդոտն այն է, որ Ադրբեջանը ցանկանում է ոչ թե այն պատկերացումներով ճանապարհ, որը կար ի սկզբանե դեռևս 2021 թվականի հունվարի հայտարարությունների, Եռակոմ հայտարարության հիմա վրա, այլ միջանցք, այսինքն ճանապարհ, որը ամբողջովին դուրս կլինի հայկական վերահսկողությունից, սա է պատճառը։ Ես կարծում եմ, եթե Ադրբեջանի դիրքորոշման մեջ լինի փոփոխություն, հաջորդ Եռակոմ հանդիպումը կամ հաջորդ առանձը երկու հանդիպումները կարող են հասցնել այս հանգեցնել այս կնճռոտ խնդրի հանգուցալուց։ Իսկ եթե Ադրբեջանի դիրքորոշումը չի փոխվում, եթե չի փոխվում, բնականաբար Հայաստան, Ադրբեջան օրակարգային բոլոր խնդիրները մնում են առկախ իրավիճակից և իհարկե մեծանում է պատերազմի հնարավորությունը։ Հարգելի Արմեն, դուք տեղ կորնիցով այս իրադարձություններից ինչ հետևություն արեցիք։ Եվ միանգամից ասեմ, կապ ունի՞ մեր այս զրույցի հետ։ Իհարկե կապ։ Ապաշրջափակման, կոմունիկացիաների բացման, կապ ունի։ Իհարկե, ինչ տեղի ունեցավ, Ադրբեջանը շատ արագ կերպով եկավ և զբաղեցրեց այնպիսի դիրքեր, որոնք կարողացավ զբաղացնել։ Կն առանց որևէ կոնկրետ պայմանավորություն պահելու, ադրբեջանական կողմը իրականացնում է այնինչ իրեն թույլ են տալիս կամ այնինչ հնարավոր է լինում, հա։ Նույն տրամաբանությամբ, քանի դեռ Հայաստանը դիմադրելու է, ենթադրենք Սյունիքով միջանցք չտալու ծրագրին, բնականաբար Ադրբեջանը շարունակելու է ուրեմն այլ տարբեր եղանակներով հասնելու իր նպատակին։ Հիմա տեղ կորնիձորում ներխուժում է տեղի ունեցել, թե սահմանազատման պրոցեսը, որը գնում է այս ծրագրով։ Սահմանազատում ըստ ադրբեջանական սցենարի, եթե հիշում եք սրանից կամ այդ միջադեպից ընդամենը օրեր առաջ Նորուզի հետ կապված Թալիշկյուղում Ադրբեջանի նախագահ հստակ հայտարարեց, որ սահմանազատում, սահմանագծում պետք է լինի մեր առաջարկած քարտեզներով, այսինքն մեծ հաշվով հաշվի առնելով Ադրբեջանի նպատակները, Ադրբեջանի իշխանությունների հրետորաբանությունը, քարոշչությունը, ակնհայտ է, որ անգամ այդ քարտեզները դեռևս չկան գծված, մեզ նոր քարտեզներ են պարտադրվելու, այնպիսի քարտեզներ կամ այն քարտեզները, որոնք կարողանան կամ առարկայորեն իրականանալի կլինեն Ադրբեջանի կողմից։ Սա շատ պարզ տրամաբանություն է։ Ադրբեջանը օգտվելով այս գլոբալ իրավիճակից, տարածաշրջանային իրավիճակից, քայլ առ քայլ ավելի ուժեղացնում է դիրքեր, և քայլ առ քայլ մեզ ավելի այսպես հպում պատին պարտադրել նոր և նոր զիջումներ։ Օրինակ երեկվա միջադեպը Լաչինի միջանցքում Ադրբեջանը անում է բաներ, որոնք
պատժելի են, ճիշտ է, ինչ միջազգային նորմով էլ վերցնենք։ Ուրեմն գիտի կամ չեն պատժում, կամ էլ իհարկե գիտի, իհարկե գիտի, կամ էլ ով որ պետք է պատժի, վստահություն են տվել, որ չի լինի այդպիսի գործողություն։ Ես կարծում, տեսեք, եթե ձեր ասած երկրորդ սցենարին է, որը ևս իհարկե չի կարելի բացառել, ապա Ադրբեջանը մի անգամից կգնար, ուրեմն ամբողջական խնդրի լուծման, բայց մենք տեսնենք, որ քայլ առ քայլ է գնում լուծման, այսինքն իր տրամաբանության խնդիրների լուծման, այսինքն անում է փոքր քայլեր, հասկանում է դրա հնարավոր դրա դեմ արձագանքներ և ըստ այդմ հաշվարկում մյուս քայլերը։ Այդ նույն տրամաբանությամբ արդեն ավելի քան 110 օր շարունակվում է Լաչինի միջանցքի ուրեմն արգելափակումը, արդեն նույն տրամաբանությամբ շարունակվում է Հայաստանի նկատմամբ անընդհատ նոր տարածքների զավթումը մեծ հաշվով, Արցախում նոր դիրքերի և նոր տարածքների զավթումը, այսինքն քայլ առ քայլ կատարելով ինչ-որ նոր և ընդ որում հաշվարկելով ճիշտ դրամար, ճիշտ ժամանակահատված, օրինակ հիմա Ռուսաստանի Դաշնությունը խորամուխ է եղած աս Բախմուտի ճակատամարտում, չէ՞, ամբողջ հնարավորություններ, ամբողջ ուշադրությունը սևեռված է այդ ուղղությամբ, դրանց օգտվում են և գնում են այս քայլին։ Մեկ տարի առաջ մոտավորապես այդ փարոխի իրադարձությունները դարձել Ռուսաստանը Կիևից կարծես թե նահանջի էր գնում, այսինքն իրենց մոտ ամեն ինչ շատ լավ ունեն սցենարը, հստակ ըստ պատե իրավիճակի անում են համապատասխան քայլերը։ Այդ դեպքում հույսը մնում է հայկական արձագանքը այս ամենին։ Հույսը մնում է հայկական արձագանքը։ Ես արձագանքը մի քիչ մեղմ եմ ասում, որովհետև հասկանում չեք ասում, բայց տեսեք, այստեղ այսքան մեզ համար իրավիճակը փակուղային է, ես առանց չափազանցության եմ սա նշում, ինչու, որովհետև Ադրբեջանը այս դեպքում ևս ունի սցենար և իմ կարծիքով անգամ դրան է սպասում, այսինքն Ադրբեջանը ակնկալում է հայկական կողմից ռազմական էսկալացիայի սրման առիթի, այսինքն ակնկալում է պատասխան գործողության, որը նա կարողանա օգտագործել Հայաստանի դեմ ավելի լայնամասշտաբ ագրեսիայի, հաշվի առնելով եվրադիտորդների ներկայությունը այստեղ, այսինքն սադրում է նոր մեծ ռազմական։ Շատ բարի, հիմա սա հայ-ադրբեջանական այդ կոնֆիգուրացիայով, Ադրբեջանը, ադրբեջանական լրատվամիջոցները իրենց թողարկումներն արդեն սկսում են Իրանի դեմ հայտարարություններով, Իրանի մասին լուրերով, դա ենթադրում է, որ տականում է նաև այն ճակատը։ Ադրբեջանը պատրաստ է երկու ճակատով այդպիսի քաղաքականություն արել։ Ադրբեջանը պատրաստ է և նրա ամբողջ այսպես ծրագրերը մեկ ճակատում երկուսի հարցերը միաժամանակ լուծելու օրակարգ, ես վստահ եմ, որ այդ նպատակով է արվում Ադրբեջանի կողմից հակաիրանական հատկապես տարբեր գործողություններ, ընդհանրապես մշակում հակաիրանական քաղաքականություն, այսինքն շատ պարզ է, որ այստեղ առանց մեծ դժվարությամբ կլուծվի Հայաստանի հետ խնդիրները, բայց այդ Հայաստանի հետ խնդիրները լուծելու համար միայն Ադրբեջան, Հայաստան ուժային հնարավորությունները չեն, այստեղ կա միջազգային դերակատարների արձագանք, նույն արևմտյան խաղացողների, նույն Ռուսաստանի և նույն Իրանի, հա, և Ադրբեջանի հակաիրանական քաղաքականության հենց նպատակը այստեղ արևմտյան գործընկերների առնվազն, եթե ոչ աջակցություն, ապա չեզոքությունը վայելելն է, այսինքն դրան հասնելն է, այսինքն ենթադրենք Հայաստանի տարածքում նախաձեռնել ինչ-որ արկածախնդրում, խնդրություն, ստեղ ներառել նաև, ներքաշել նաև Իրանին, հետո արկա արդեն դաշնակցային բազայով լուծել երկու հարցերը միաժամանակ։ Այսինքն Իրան, Ադրբեջան այս վիրտուալ առայժմ պատերազմում, մենք ինչ հաշվարկներ պետք է անենք, մենք ինչ-որ բան պետք է կառուցենք այս հակամարտության վրա։ Տեսեք, մեզ համար մեր անվտանգային զուտ սպասարկող շատ լավ, շատ կարևոր հարց եք տալիս իրականում,
մեր թիմի կորակական խնդիրը պետք է լինի հնարավոր Իրան Ադրբեջան կամ Իրան Ադրբեջան Իսրայել արճակատումը թույլ չտալ որպեսզի ունենա Հայաստան Հանրապետության տարածքում որովհետև իրականում եւ Իսրայելի նպատակն է եւ Ադրբեջանի նպատակն է եւ հակաիրանական ճամբարումից խաղացողների նպատակն է Իրանին նույն նոր ռազմական արկածախնդրության մեջ ներքաշելը ճիշտ նույն օրինակով ինչպես ներկայում իրականացնում Ռուսաստանի դեմ այսինքն նրանք ձգտում են Իրանի ներքաշել ինչ որ ռազմական գործողության պլազդարմ Ադրբեջանը կլինի բնականաբար չեն ցանկանում որպեսզի դա լինի Ադրբեջանը ցանկանում որ դա լինի Ադրբեջանի տարածքն ինչ որ չզոգոտի ոչ Ադրբեջանի տարածքում ոչ Իրանի տարածքում այսինքն ենթադրել է որ դա Հայաստանի հարավն է այնտեղ սկսել Իրանի դեմ գործողությունը որոնք հետո տեղափոխվելու են արդեն Իրանի տարածք տեսեք մեր խնդիրը այն պետք է լինի որպեսզի այդ դիմակայությունը որևէ կերպ մեր տարածքում չլինի պոտենցիալ հաջորդ ուղղությունը որտեղ կարող է լինել այդ արճակատումը դա Արցախի Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներն այսինքն Արաքսի մեր Զարաքսյան այդ որտեղ էլ ասում են հիմա Ադրբեջանի բազաներն են բազաները այո Իսրայելին այո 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 այսինքն մենք չգիտեմ որքանով մեր հնարավորությունները կների բայց մեր հիմնական նպատակը պետք է լինի որ եթե այդ արճակատումը լինելու է ապա դա որևէ կերպ չլինի մեր տարածքում մյուսը իհարկե մենք պետք է հասկանանք որ ստեղծված իրավիճակում եւ նաեւ Ադրբեջան Իրան արդեն միանշանակ կանխատեսելի պերմանենտ այդ լարվածության խորացման պայմաններում ընդ որում սա տևական է լինելու այնքան ժամանակ մինչև երկնեից որևէ մեկում վարչակարգի կամ իշխանության փոփոխություն չլինի հա այսինքն այս հարաբերությունը գնան են լարվածության ու Ադրբեջանում շի հավատացյալների մասսայական ֆորսից թուլացնում են ինչի համար են թուլացնում որ ենթադրենք եթե սկսվի ինչ որ արճակատում ռազմական արճակատում Ադրբեջանի եւ Իրանի միջև ըստ ադրբեջանական կողմը չնի 5-րդ շարացը, որը երկրի ներսում ուրեմն կաշխատի հակառակ։ Դա կարևոր բան է ասում։ Ադրբեջանը Իսրայելի հանդեպ ունի պարտավորություն։ Ադրբեջանը Իսրայելի հանդեպ գուցե թե ուներ պարտավորություն 2020 թվականին այդ պատերազմի ընթացքում ցուցաբերված անխափան ռազմական մատակարարների ցուցաբերված հետախուզական աջակցության համար բայց ես վստահ եմ որ վերջին շրջանում հատկապես անցյալ կես տարվա ընթացքում իրավիճակ է փոխվել մեր տարածաշրջանում այսինքն Ադրբեջանը ոչ թե վերադարձում է Իսրայելի պարտքերը եթե դրանք եղել են այլ Ադրբեջանը միտումնավոր որթե գրում է նման քաղաքականություն դիրքավորում եւ դրա նպատակն է վայելելու ինչպես արդեն նշեցի արևմուտքի հովանավորությունը մեր տարածաշրջանում այսինքն բալանսավորելու արևմուտքի հետաքրքրությունները մեր տարածաշրջանում եւ հակառուսական եւ հակաիրանական քաղաքականության դրամաբանության մեջ եթե առաջին այսինքն հակառուսական քաղաքականության ուղղությամբ արևմուտքի համար կարեւոր հանգրվան է Հայաստանը այսինքն հիմնական խաղադրույքներն արում են Հայաստանի վրա այստեղ ռուսական ազդեցությունը թույլատրում ապա հակաիրանական իրանականում եզակի խաղացողը դառնում Ադրբեջանը եւ այստեղ մենք պետք է հասկանանք որ այս անընդհատ լարվող Իրան-Ադրբեջան հարաբերությունները մենք դառնում ենք բացառիկ գործընկեր Իրանի համար մեր տարածաշրջանում իսկ սա ենթադրաբար տանելու է հատկապես Իրանի կողմից ավելի նախաձեռնողական քաղաքականության Հայաստանի նկատմամբ մյուս կողմից մենք ունենք փաստացի եվրամիության դիտորդների ներկայություն արդեն հայ-ադրբեջանական սահմանին այսօր Լեհաստանն է հայտարարում որ ուժեղացնելու է իր մասնակցությունը այդ ձևաչափով դա մեզ թույլ է տալիս ենթադրել որ այդ թևից էլ ենք մենք ուշադրության կենտրոնում գտնում բայց Բաքուն շուտով կանցկացնի ադրբեջանա-ամերիկյան էներգետիկ համաժողով դա էլ մեզ թույլ է տալիս ենթադրելու որ ամերիկյան կոնկրետ շահ կա այստեղ այդպիսի համաժողով Բաքում անցկացնելու Բլինքենը Չավուշօղլու հետ բանակցում է F-16-ի շուրջ տեսեք արագ ինչքան բան է փոխվում հա մեր անվտանգային համակարգին ուղիղ առնչություն ունեցող իրադարձություններ այո այդպես էլ կա
Բայց այստեղ մի փոքր մի քանի տարանջատում պետք է անել։ Այս պահին Թուրքիա, Միացյալ Նահանգներ օրակարգը դրանք իրավիճակային են, մինչև Թուրքիայում ընտրությունները, և առավելապես միտված են իմ խորին համոզմամբ Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամակցության հարցը լուծել, եթե դիցուք Էրդողանական վարչակարգը հաղթի ընտրությունները։ Դե Ֆինլանդիան եղավ կլինի նաև Շվեդիան այստեղ։ Դե այնքան էլ միանշանակ չէ, որտեղ շվեդների հարցում կան ուղիղ պահանջներ Շվեդիայից, և կարծես թե Շվեդիայի հարցը շատ ավելի թանկով է ցանկանում վաճառել Թուրքիան Միացյալ Նահանգների վրա։ Սա պետք էր Ֆինլանդիայի հարցում պետք էր ընդառաջման գնալ, որպեսզի ընտրությունների ընդառաջ մեղմվեր Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Դուք չեք պատկերացնի ինչ վայնասուն էր բարձրացվել թուրքական իշխանական շրջանակներում, երբ Միացյալ Նահանգների դեսպանը Թուրքիայում հանդիպել էր ընդդիմությունը Էրդողանի ախոյանին։ Այո, այսինքն նրանք շատ լավ հասկանում են, որ որոշակի տեսանկյունից Թուրքիայի ներքաղաքական հարցերը ևս կարող են վերածվել աշխարհակաղակական հարցակատման, հասկանում, և դրա համար ուզում են մեղմել Միացյալ Նահանգների հնարավոր դիրքորոշումը։ Փոխադարձաբար Միացյալ Նահանգներն էլ հաշվարկում են այն հնարավոր տարբերակը, որ գուցե թե Էրդողան արյամներով կարողանա հաղթանակներ, և պետք չէ ամբողջովին խզել կապերը, որտեվ կան օրակարգային բազմաթիվ խնդիրներ։ Հիմա գանք արդեն բուն մեր տարածաշրջան։ Միանշանակ է, որ էներգետիկ տեսանկյունից, նաև էներգետիկ տեսանկյունից Ադրբեջանը հետաքրքիր արևմուտքի համար, միանշանակ է, որ Ադրբեջանը շատ կարևոր խաղացող և գործընկեր է արևմտյան երկրների համար մեր տարածաշրջանում, և Ադրբեջանը դա էլ շատ լավ հասկանում է, և հենց դրանով պայմանված Ադրբեջանի իշխանությունների ավելի այսպես նախաձեռնողական քայլերը արևմտյան ուղություններով մշտապես Ադրբեջանի վրա նրանց ուշադրությունը կենտրոնացնելու։ Կրկնում եմ, հա, տեսեք, էներգետիկը նշեցինք, բայց անվտանգային և ռազմավարական տեսանկյունից Ադրբեջանի հակաիրանական ճամբարում տեղավորվելը հենց նման նպատակի հետաբնում, այսինքն գնահատվել այստեղ ռազմավարական բնույթի անգնահատելի գործընկեր հակաիրանական ճամբարում, իսկ այս պարագայում Ադրբեջանի դերը հիմա չափազանց, առանց չափազանցության աննախադեպ բարձանում է այն պարագայում, երբ որ հարավում արդեն Իրանը կարողանում է ճեղքել այդ հակաիրանական ճակատը արաբական երկրների հետ գնալով պայմանավորվածության։ Այսինքն այստեղ Ադրբեջան և Իրաք, այս երկու, ու մասնակիորեն նաև Աֆղանստանի տարածքը կարող է օգտագործել Պակիստանի, բայց ոչ այն նշանակությամբ և կարևորությամբ, ինչպես այս հատվածը, ինչու, որովհետև այստեղ ևս Ադրբեջանի հակառակորդների համար կա 5-րդ Շարասյան գործադրման հնարավորություն, իդեմս Իրանում թուրքախոսների, որոնց ուղղությամբ և Ադրբեջանը, և նաև Իսրայելը տևական ժամանակ աշխատել են, և նաև Թուրքիան իհարկե։ Ես գամ ձեր այն մտքին, որ Հայաստան-Իրան հարաբերությունները ձեռք են բերում շատ մեծ կարևորություն այստեղ։ Դա կարող է օրինակ ավարտվել Իրան-Հայաստան ռազմական համագործակցության մասին պայմանագրով։ Ռազմական ոլորտը դա ամենանուրբ և զգայուն ոլորտն է Իրան-Հայաստան հարաբերությունների։ Ես հաշվի եմ առնում դրա կներեք, այդ պայմանագրի ազդակը ընդհանուր խաղացողներին, թե դա ինչ կնշանակի։ Դե տեսեք, այդ մեզ համար շատ վտանգավոր իրողության կարող է հանգեցնել, որտեղ տեսեք, ռազմական համագործակցությունը ինքը երկկողմ համագործակցության այս մերօրյա աշխարհում և մերօրյա իրողությունների համատեքստում ամենաբարձր մակարդակն է։ Իսկ երբ որ մենք տեսնենք, որ ամենասուր իրավիճակը մեր տարածաշրջանում, դա անվտանգային իրավիճակն է, դրան գումարած, երբ որ մենք ականատես ենք լինում, որ աշխարհակաղական դիմակայության, այսինքն Ռուսաստան արևմուտքից դիմակայության տրամաբանության մեջ ներառվում է, ներքաշվում է արևմուտքի կողմից Ռուսաստանի հետ միասին Իրանը, և Ադրբեջանը մեր կողքին դիրքավորվում է բացահայտ հակաիրանական խաղացող, մենք Իրանի հետ մեր ռազմական դաշինքով անուղակի կերպով դիրքավորում ենք որպես հակաիրանական խաղացող, մենք կարողանանք… Դե մենք դիրքավորվենք, չդիրքավորվենք, Ադրբեջանում այդ քարոզն է տարվում։ Դե տեսեք, Ադրբեջանի քարոզը այլ բան է,
Մեր քայլերը բոլորովին այլ բան են։ Մենք ունենք այսօր Եվրամիության քաղաքացիական առաքելություն Հայաստանում, որը նշանակում է, որ անվտանգային մեր միջավայրի դիվերսիֆիկացման համատեքստում մենք չենք հիմնվում մեկ հիմնական ուղղության, այսինքն մեր ավանդական դաշնակիցների ուղղությամբ, այլ փորձում ենք ներառել նաև Եվրամիությանը։ Թե որքանով մեր այսպես քաղաքական ռազմավարական մտածողությունը ստեղծագործական միտքը կբավարարի ինչ-որ Իրանի հետ ևս ընդունելի ձևաչափի հասնել, որը լուրջ խնդիրներ չի առաջացնի մյուս գործընկերներ, ընդ որում միայն արևմտյան խաղացողները չեն, Ռուսաստանը ևս պետք է հաշվի առնել, որ Ռուսաստանն ու Իրանը պատմականորեն այստեղ մրցակիցներ են եղել, և կան հստակ փաստեր, որ Ռուսաստանն ինքն է մերժել Հայաստան, Իրան ռազմական հարթություն ու համագործակցության, անգամ իրանական կողմից եղել են երրակողմ զորավարության առաջարկներ Հայաստանի տարածքում, Ռուսաստան, Իրան, Հայաստան, որը մերժվել է Ռուսաստանի կողմից։ Իսկ միանշանակ չէ, որ Ռուսաստանը այսպես հալած յուղի պես ընդունելու է Հայաստան-Իրան ռազմական հարաբերությունները, որքանով էլ որ հիմա մենք տեսնում ենք նաև Ռուսաստան-Իրան հարաբերությունների ավելի մերձացում, ընդհանուր մինչև ռազմական գործընկերության։ Գուցե թե այսպիսի փորձ արվի, տեսեք, երրակողմ դաշինք, Ռուսաստան, Իրան, Հայաստան, բայց մենք սրա հետևանքներն էլ պետք է հասկանանք, այսինքն մենք ներառվում ենք մի առանցքի մեջ, որին թիրախավորում է այսօր այսպես պայմանական միասնական արևմուտք։ Այստեղ էլ կանգ առնենք, շնորհակալություն, որ եկաք։